Բարի հայեր։ Պետք է մեկը հրամայի, որ բոլոր հայերը հաշտվեն։ Պետք է տենց օրենք ընդունեն։ Որովհետև արդեն մարդիկ կան շատ, արդեն առանց հասկանալու ում են ասում, ինչ են ասում, արժի, չարժի, խառնվել է։ Անցած անգամ փորձեցի բացատրվել, թե մի 2-3 տարի առաջ պատճառը որն էր, որ թարգինք մի պահ սառեցվավ այն պահը, որ կազմակերպում էինք, որ ձրի հաց բաժանվեր, ու ամել մի երկու բան ասեցի իմ ծրագրերի մասին, ինչ եմ պատրաստվում, ինչով եմ ուզում օգտակար լինեմ մեր հայ ազգին։ Ու դա չէր վերաբերվում ոչ մի ընտրության, ոչ մի նախագահի կամ ինչ-որ պաշտոնյայի կամ ինչ-որ պետական հարցի, դա վերաբերվում էր համայն հայ ազգին։ Իմ իմացած պետքակար թեմաների վերաբերյալ, որ պետք է պատմեմ, որ ովքեր դրա կարիքը կունենան, դրանից կօգտվեն ուղղակի։ Ու արդեն մարդիկ տենց մեկը մի բան է ասում, մեկը մի բան է ասում, բայց ոչ թե ինչ-որ գովաբանության խոսքեր, այլ կրիտիկա։ Որ դու թարգի, պետությունը կանի, մյուսը ուզում է Արզակյանցյանի տենց բարեկամ դարձնի կամ համեմատի։ Ու դրա համար ես այս թեմաները, որոնք վերաբերվում էին շատ արժեքավոր բաների, որոնք ճիշտ կանի ամեն հայ իմանա։ Դրանցից էին նյարդաբանական մակարդակների իմացությունը ու օգտագործելը կյանքում, բացառապես ունիվերսալ և ամենտեղ կարելի է օգտագործել, թե նպատակ դնելուց, թե կազմակերպության մեջ, շատ տեղեր։ Մի խոսքով, իշխանության օրենքների մասին, նյարդալեզվաբանական ծրագրավորման, վերածրագրավորման մասին, որտեղ մենք այն սկզբից էլ ծրագրավորված ոնց որ լինենք ռոբոտի նման։ Այն Windows 1-ն է ուղղակի ծնվելուց։ Կյանքի ընթացքում ծրագրեր մուտք ա գրես քո կյանք։ Երաշխավորված հաջողությանը հասնելու մասին։ Մի խոսքով, և թեմաներ, և ամեն մարդու հասանելի լեզվով, թե խոսելաձևս կարամ փոխեմ, թե լեքսիկոնս, եթե հարկ լինի ինչ-որ բան մանրամասնել կամ ուրիշ կերպ ձևակերպել։ Ու ես արդեն կսկսեմ դրանց մասին խոսալ, ուղղակի առաջին ես ստեղ ունեի իմ համար նշած հերթականություն, ուղղակի որպեսզի վերը նշածս նման մարդկանց նորից չանդրադառնանք ու իրանք էլ բան չունենան անդրադառնալու, ման գալու, այսինքն կարան ման գան։ Ես դրա համար մտածեցի ամբողջական տենց նյարդաբանական մակարդակներից պատմեի, ոնց եմ ես տեսնում մարդու հոգեկանը ամբողջությամբ, եւ հետագայում, երբ որ նրա հերթը հասնի հերթականության մեջ, ես այդ բոլոր մակարդակները մեկ առ մեկ մանրամասը, ավելի ամբողջական, ավելի խորը կբացատրեմ իմաստը եւ օգտագործելու ձևերը։ Հա։ Էս ուղղակի ուզում եմ սկզբից տենց 10-ի մեջ 3 բալանոց թեմայից խոսամ, որ մարդիկ եթե ինչ-որ տառասխալ են ման գալիս կամ ինչ-որ հարցեր իրանց հանգիստ չեն տալիս, մի հատ այդ առաջին թեմայի մեջ թող մի քիչ խորանան, ման գան, մինչև ովքեր դրա կարիքը ունեն, առանց ինչ-որ կողքից խանգարողների հանգիստ հասկանան եւ կիրառեն կյանքում, որպեսզի իմ ցանկությունը ի կատարացվի։ Նենց որ, հայր ջան, բարեացկամություն ցուցաբերեք, այլ ոչ թե կեղեքեք, կանգնեցրեք, փորձեք կանգնեցնել։ Շատ դժվար է կանգնեցնել մի մարդու, եթե հստակ գիտի ուր է գնում, ունի քարտեզ, ունի նպատակ։ Մինչև այդ լավ մնացեք եւ մի հուսահատվեք։ Բոլորին սիրողը թող հրաման անի, որ բոլոր հայերը համերաշխ լինեն ու անգամ իրար հետ վիճելու համար թող տուգանի։ Դե տենց իսկականից սեր ա, այլ ոչ բառացի։ Մոտ օրերս կհանդիպենք արդեն կոնկրետ ինչի մասին որ խոսում եմ։